Հարգելի գործընկերներ, իմ աջ ձեռքում կառավարության ծրագրի կատարողականի զեկույցն է։ Իմ ձախ ձեռքում ընդդիմության ծրագիրն է, որի կատարողականի մասին մենք չենք խոսում։ Եվ ես պատրաստվում եմ դրա մասին խոսել այն պահից սկսած, երբ որ պարոն Բագրատյանը կզբաղեցնի իր տեղը և կդադարի ինձ խանգարել։ Իմ ձեռքում Դաշնակցության տխրահռչակ 004 շրջաբերականն է, և ձեզ հիմա ես կհիմնավորեմ փաստերով, թե ինչպես է Դաշնակցության ծրագիրը, որը պատերազմի եռագլուխ կուսակցության ծրագիրն է, 2023 թվականին բերել Լեռնային Ղարաբաղի հայաթափման, ինչպես է այս ծրագիրը ենթադրել Հայաստանի անկախության վերացում և ինչպես է այս ծրագրից բխում այն ամենը, ինչ իրենք անում են հիմա։ Կարդում եմ 004 շրջաբերականից։ Անհրաժեշտ է կենտրոնացնել ազգային ողջ ներուժը, որպեսզի Արցախը չդառնա այն գինը, որի հաշվին Ադրբեջանը կարող է ինտեգրվել Ռուսաստանի նախաձեռնելիք հավանական նոր միությանը։ Այդ նպատակով անհրաժեշտ է Արցախում, Հայաստանում և Սփյուռքում սկսել նոր պայքար։ Կհիշեք այն հայրենիքի փրկության պայքար, չգիտեմ, Սրբազան շարժում, ինչ ասես, այդպես վեհ անուններով պայքարները, սրա մասն էր։ Նկատի ունենալ նաև, որ Ռուսաստանը կարող է Արցախն իր ենթակայությանը ուղղակիորեն ենթարկելու սցենար մշակել և գործադրել այն։ Աշխատանք տանել, որպեսզի հավանական միության ձևավորման դեպքում Արցախի ու Հայաստանի ճակատագրերը լուծվեն որպես մեկ ամբողջություն։ Այսինքն, եթե որոշվի Արցախը ենթարկեցնել այլ պետության, որ ձեռի հետ Հայաստանն էլ ենթարկվի այդ պետությանը։ Բացի դրանից, ինչ է ասում նույն շրջաբերականը։ Ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարկման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն նաև ենթադրում են անկախության աստիճանի որոշ նվազում։ Այսինքն ասում են, դե նորմալ է, այս դարում մոդա է, որ ինքնիշխանության մակարդակը նվազի։ Եվ ամենակարևորը, նրանք ասում են, այսինքն բանում, շրջաբերականում, միաժամանակ ակնհայտ է, որ որևէ արմատական խնդիր չի կարող լուծվել, մինչև չփոխվի Արցախի իշխանությունը, Արցախի քաղաքականությունը չվերադարձվի ազգային ուղեգիծ, չվերականգնվի Արցախի գործոնը։ Սրանք, սա հատված է 2022 թվականին ընդունված շրջաբերականից։ Եվ տեսնենք այս ծրագիրը, այսինքն մարդիկ հստակ ասել են իրենց ծրագիրը որն է։ Ղարաբաղում փոխել իշխանությունը, այնպես անել, որպեսզի եթե երաշխավորը որոշի Ղարաբաղը ուղիղ ենթարկեցնել իրեն, նաև Հայաստանը ուղիղ ենթարկեցնի իրեն, որովհետև ժամանակակից աշխարհում ինքնիշխանությունը չափազանց մեծ ճոխություն է մեր նման ժողովրդի համար։ Եվ տեսնենք իրենք ինչպես իրագործեցին իրենց ծրագիրը։ Ինչպես նշվում է, առաջին քայլը Ղարաբաղում իշխանությունը փոխելն էր։ Եվ նրանք դա արեցին։ 2023 թվականի որ ամիսն էր, օգոստոս, հա, օգոստոսի վերջն էր, նրանք ստիպեցին, որպեսզի Արայիկ Հարությունյանը հրաժարական տա։ Նրանք, իրենց թիմակիցները Ղարաբաղում, Հայ հեղափոխական դաշնակցությունը, քոչարյանական ուժերը, Սերժ Սարգսյանական ուժերը, այստեղ զուգահեռ հանրահավաքների քաջալերման ներքո, ես այսօրվա պես հիշում եմ, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը կանգնած էին մեզ համար Ազատության հրապարակում, իրենց համար Թատերական հրապարակում, ասում էին՝ շատ ուրախ ենք, որ Ղարաբաղում իշխանություն փոխվեց, հուսով ենք նույնը կլինի նաև Հայաստանում։ Եվ ինչ եղավ դրանից հետո։ Արդյոք Ղարաբաղը ենթարկեցվեց երաշխավորին և Հայաստանն էլ հետը։ Ոչ։ Դրանից 10 օր հետո իրենց դրածոն այնտեղ ստորագրեց Լեռնային Ղարաբաղի լուծարման փաստաթուղթը։ Սա է տեղի ունեցել, սա է տեղի ունեցել, սա է բխել ընդդիմության ծրագրից։ Ընդդիմությունը ծրագրում էր մի բան, ստացել ենք Ղարաբաղի հայաթափում լիակատար։ Բայց նրանք այնքան զուրկ են ինքնառեֆլեքսիայի հնարավորությունից, որ իրանք չեն փոխել իրանց ծրագրերը։ Հիմա իրանք ուզում են նույնը անել Հայաստանում։ Նրանք ուզում են Հայաստանում փոխել իշխանությունը և Հայաստանը լուծարել, որովհետև, ինչպես կրկին ես պետք է ցիտեմ, ասում է 004 շրջաբերականում, ժամանակակից աշխարհում տեղի ունեցած անկախ պետությունների համարկման գործընթացները ազգային շահի դիտանկյունից երբեմն նաև ենթադրում են անկախության աստիճանի որոշ նվազում։ Ես չգիտեմ ով ա սա գրել, բայց մենք քաղաքականապես կտրելու ենք այս գրողի ձեռքը, որ ինքը սենց հիմար մտքեր էլ չկարողանա գրել։ Իսկ ո՞նց ենք կտրելու։ Մենք պիտի թույլ չտանք, որպեսզի պատերազմի եռագլուխ կուսակցությունը, եւ պարոն Մինասյանին շնորհակալ եմ, ստեղ մարդը անկեղծ, իրական ես պետք է խոստովանեմ եւ ես ընդհանրապես չեմ, երեսպաշտություն չեմ անում, անկեղծ եմ ասում։ Արծվիկ Մինասյանը իմ սիրած դաշնակցականն է բոլոր ժամանակների։ Որովհետեւ այդ մարդը ազնիվ է, մարդը ստեղից եկավ, ասեց՝ Ժողովուրդ ջան, մենք բոլորս իրար հետ ենք։ Սամվել Կարապետյանն էլ, Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյանն էլ։ Մարդը ազնիվ է, որովհետեւ ինքը ուրիշ ու ընդ որում միակ ազնիվ մարդն է, որովհետեւ ինքը չի կարող ասել իրար հետ չենք, որովհետեւ ինքը Սերժ Սարգսյանի նախագահության օրոք նախարար է աշխատել։ Այդ նույն ընթացքում Սամվել Կարապետյանի հարազատ եղբայրը ստեղ նստած էր որպես ՀՀԿ խմբակցության պատգամավոր, դրանից առաջ էլ Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար, Քոչարյանի խմբակցության անդամ է, էլ ինչ խնդիր կա ասենք։ Հիմա ես ուզում եմ անդրադառնալ նրան, թե ինչ են ուզում անեն հիմա մեր ընդդիմադիր գործընկերները։ Տեսեք, պարոն Խաչատրյանը, Արթուր Խաչատրյանը ինչ հետաքրքիր ելույթ ունեցավ։ Եկավ սկզբից պնդեց, որ իրենց ընտրվելու դեպքում պատերազմ չի լինելու։ Հետո դրանից մեկ բառ հետո հիմնավորեց, թե ինչպես ինչու է իրենց ընտրվելուց հետո պատերազմ լինելու։ Որտեղ պարոն Խաչատրյանը, անդրադառնալով նախաստորագրված խաղաղության պայմանագրին, ասեց՝ դե հաստատված ոչ մի թուղթ չկա։ Ինչով ապացուցեց։ Դուք ասացիք, ասեցիք դե հաստատված վերջնական ոչ մի թուղթ չկա։ Ինչով դուք ապացուցեցիք մեր պնդումն առ այն, որ դուք, եթե գաք իշխանության, դուք պատրաստվում եք վերաբանակցել նախաստորագրված խաղաղության պայմանագիրը։ Այսինքն, եթե պատկերացնենք այն մղձավանջային սցենարը, ըստ որի դուք Կալուգացի օլիգարխի զարմիկը եւ Քոչարյանը եկել եք իշխանության, չգիտեմ, կոալիցիոն համաձայնագիր եք կնքել, Քոչարյանին էլ ընտրել եք վարչապետ, ինչ եք անելու։ Անդրանիկ Քոչարյանին չէ, ի դեպ, Ռոբերտ Քոչարյան։ Դե, հա, ինչ եք անելու, ինչ եք անելու։ Դուք նախ հայտարարելու եք, նախ լավ, մի հատ Պարոն Խաչատրյան, չեք զգում, որ ազգային ժողովի նիստերի դահլիճում եք։ Դուք եք խանգարում զեկուցողին, ուրեմն դուք եք խանգարում եւ ձեզ նախազգուշացում եւ խնդրում եմ այլևս չընդհատել զեկուցողին։ Պարոն Քոչարյան, խնդրում եմ չարձագանքել։ Շնորհակալություն։ Հա, այդ մղձավանջային, այդ դժոխային սցենարում ինչ է տեղի ունենալու։ Դուք, պարոն Խաչատրյան, հստակ մատնեցիք ինչ է տեղի ունենալու։ Դուք գալու եք, ասելու եք, դե քանի որ խաղաղության պայմանագիրը նախաստորագրված է, ստորագրված չի, մենք այդ տեքստը չենք ընդունում։ Իշխան Սաղաթելյանն էլ ձեր դաշնակցության ժամանակին ասում էր, դա հայանպաստ չի, Արմեն Ռուստամյանն էր ասում, ոչ մի հայանպաստ բան չկա։ Ասելու եք, մենք վերաբանակցելու ենք։ Այլ կերպ ասած, դուք չեղարկելու եք Վաշինգտոնյան խաղաղության հռչակագիրը, որտեղ այդ հռչակագրի կոնտեքստը ինչից էր։ Հիշեցնեմ էլի, Վաշինգտոնում ստորագրվել է խաղաղության հռչակագիր, նախաստորագրվել է խաղաղության պայմանագիր եւ նաեւ հռչակագրի շրջանակներում ամրագրվել են մի շարք պայմանավորվածություններ։ Ա, որ Հայաստանն ու Ադրբեջանը աներկբայորեն ճանաչում են, վերահաստատում են, ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականության Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Բ, սկզբունքներն են ֆիքսում ապա շրջափակման տարածաշրջանային ենթակառուցվածքների, մեզ հայտնի շատ հայանպաստ սկզբունքների ներքո, հայ-ամերիկյան էլ TRIP նախագիծ է լինելու։ Դուք գալու եք իշխանության, ասելու եք, այս ճարտարապետությունը, եւ հիշեցնեմ, այս վերջին 8 ամիսը նկատած կլինեք, սահմանին ոչ մի կրակոց չկա։ Այդ ուղղակի այդպես չի, էլի, այդպես է, որովհետեւ Վաշինգտոնում մենք խաղաղության հռչակագիր ենք ստորագրել։ Դուք գալու եք, ասելու եք, այս խաղաղության ճարտարապետությունը ազգային չի, ազգանպաստ չի, ազգանվեր չի, քոչարյանական չի, ուժեղ չի, իրական չի, ազնիվ չի, պարկեշտ չի։ Եվ ասելու եք, վերջ, մենք հրաժարվում ենք այս խաղաղությունից, որովհետև ձեր դա ասելը ավտոմատ ստացվում է հրաժարվել խաղաղությունից։ Ի՞նչ է տեղի ունենալու դրանից հետո։ Լավագույն դեպքում վերադարձ նախավաշինգտոնյան իրականությանը, երբ որ տարեկան տասնյակ զինվորներ էին սպանվում սահմանին, ի դեպ այդ ձեր խաղաղության տարիներին 94 թվականից մինչև 2018 թվական գիտեք քանի զինվոր է սպանվել։ 490։ Ձեր քոչարյանական եւ սերժական խաղաղ տարիներին կամ տեր-պետրոսյանական։ Հա, ու պատերազմ է լինելու, Ժորժ ջան, սա շանտաժ չի, հասկանում եք, սա պարզ պատճառահետևանքային կապ է։ Հիմա կա խաղաղություն, խաղաղության ճարտարապետություն։ Այդ ճարտարապետության շնորհիվ 2 տարուց ավել է մեր սահմանին եղել է զրո զոհ։ Եթե դուք հրաժարվելու եք այդ ճարտարապետությունից, իսկ դուք ասում եք, որ հրաժարվելու եք այդ ճարտարապետությունից, վատագույն, լավագույն դեպքում չի լինելու խաղաղություն, վատագույն դեպքում լինելու է պատերազմ։ Եվ մեր ժողովուրդը պետք է կատարի այդ ընտրությունը, պետք է կատարի ընտրություն պատերազմի եռագլուխ, բայց պարոն Մինասյանն էլ է ճիշտ ասում, բազմագլուխ, որտեղ այնտեղ մանր մունր դեմքեր էլ կան, տենց պատերազմի տենչացողներ։ Եվ Խաղաղության կուսակցության միջև։ Եվ օգտվելով առիթից, որ դուք ինձ ընդհատեցիք եւ հետեւաբար ես մի քիչ ավել ժամանակ կունենամ, ուզում եմ երկու բառ էլ խոսեմ ընտրակաշառքի մասին, էլի։ Մեկ րոպե, Ժորժ ջան, պարոն դուք Ռուբեն։ մեծագույն, ամենամեծ ընդդիմադիր խմբակցությունն եք այս պահին։ Հիմա ուժերից մեկը, որը մասնակցում է ընտրություններին, բռնվել է մի քանի անգամ, հասկանում եք, մի քանի անգամ բռնվել է ընտրակաշառք բաժանելու վրա, ասելիք չունեք։ Ես գիտեք ինչից եմ, բայց կարող եք չպատասխանել, պարզ որ ասելիք չունեք, ասենք ձեր գործընկեր Արամ Վարդևանյանը իրանց երկրորդ համարն է, Քոչարյանի փաստաբանը Կալուգացի օլիգարխի փաստաբանն է։ Ընդհանրապես ինձ թվում է, պարոն Վարդևանյանը որոշել է բան անել, անցնել Ալ Պաչինոյի համբավը որպես սատանայի փաստաբան։ Բայց վերադառնալով ընտրակաշառքներին, էլի, ախր ես միշտ մտածել եմ, որ 2018-ի Թավշյա հեղափոխությունը պետքա դաս լինի ձեր բոլոր նախկինների համար, որ կաշառք տալը լավ բան չի, կաշառք վերցնելը լավ բան չի, որ ժողովրդին չի կարելի վերաբերվել որպես շուն շանգյալ։ Բայց լավ, այդ ինչքան է ձեր մեջ նստած դակ, դուք թմրամոլ եք, դուք ընտրակաշառամոլ եք։ Ձեզ պետքա բուժել քաղաքականապես եւ հունիսի 7-ին մենք ձեզ կբուժենք։ Վահագն Ալեքսանյան, հաջորդ ելույթի համար համեցեք։